Հայաստանի ներքաղաքական կյանք վերադառնում է իր սովորական ինստիտուցիոնալ հունի մեջ, չէ՞ որ ընդդիմադիր խմբակցությունները որոշել են վերադառնալ խորհրդան ու մասնակցել նիստերին։ Հիմա սա լավ է թե վատ, սա լավ նորություն է թե վատ նորություն է, ու այդպիսին է ում համար, իրենց ընդդիմադիրների թե հասարակության։ Իշխանությունները կարծես արդեն սովորել էին միայնզնյա ասել, խոսել ազգային ժողովի դահլիճում, չլսելով իրենց համար այդքան տհաճ քննադատությունը, եւ էական չի այդ քննադատությունը կառուցողական էր թե ապակառուցողական։ Իշխանական ֆրակցիան դարձել էր խորհրդարանի միահեծան մոնոպոլիստը, բայց ԽՇ ընդդիմությունն էլ վերցրել էր կարծես փողոցի մոնոպոլը։ Խոստացել էին, չէ՞, որ դրսում կմնան մինչև իշխանապողությունը, վերհիշենք այդ դրվագները։ Մենք շարունակում ենք Բաղրամյան պողոտան մեր պայքարի հրապարակն է, սա մեր տունն է, սա մեր խրամատն է, սա հայ ժողովը թիմ պայքարի հրապարակն է, եկեք պայմանավորվենք, որ այս հրապարակը կազատենք միայն այն դեպքում, եթե այս դավաճանին հեռացնենք, համաձայն եք։ Ուրեմն պայմանավորվեցին, շարունակում ենք, այս հրապարակը մեր տրամադրության տակ է, դիշերել այս հրապարակում, ամուր պահել այս հրապարակը, որովհետև նորից եմ կրկնում, սա նաև այսօր հրամատը, որը պետք է պիտ պահել, այստեղից է թելադրվում Հայաստանի քաղաքական օրակարգը։ Սա հիշեցնեմ դեռ մեկ տարի առաջ էր, երբ ընդդիմությունը փակել էր Բաղրամյան պողոտան։ Տևական ժամանակ այն մնաց այդ վիճակում։ Հնչեցին բազմաթիվ նման ելույթներ, թե ընդդիմությունը պայքարելու է մինչև վերջ։ Բայց արի ուտես, որ վերջ չկա, իսկ ընդդիմության պայքարը կանգնեց։ Վերջնաժամկետով էր վերջ, ամեն դեպքում դրսում կանգնեց։ Եվ մեկ անգամ ևս համոզվեցինք, որ չենք հանձնվելու, խրամատը չենք թողնելու, պայքարելու ենք մինչև վերջը, եւ նման բոլոր լոզունգները իրապես ունեն ժամկետ, ու սա նշում եմ ցավով, որովհետեւ նման օրինակ ամեն տապալումից հետո տապալվում է այն մարդը, որը հավատում է պայքարին, ոչ թե ընդդիմությունը կամ իշխանությունը, որը փողոցներ է փակում ըստ անհրաժեշտության, ելնելով արտաքին կամ ներքին ինչ-ինչ գործոններից։ Իդեպ մի հարց է առաջացել, անկեղծ առանց սարկազմի, արդյոք ընդդիմության փողոցային պայքարի ավարտը որևէ կապ ունի շուտով Երևանում կայանալիք հապկի հերթական նիստի հետ, որին ներկա են լինելու չհաստատված տեղեկությունների ինքը Վլադիմիր Վլադիմիրի Պուտինը։ Ինչ կլիներ օրինակ, եթե ընդդիմությունը շարունակեր փակ պահել Ֆրանսիայի հրապարակը, թե հապկ պետությունների ղեկավարների, այդ թվում Պուտինի ու Լուկաշենկոյի իշարասյուների ճանապարհը կփակվեր։ Բայց նրանք մտումներ չեն, պարզապես մտորումներ են, ինչևէ։ Եվ ատևական դաթարից հետո ընդդիմադիրները վերադառնում են հարազատ օրենսդիր։ Այս իշխանության անդամներ, մենք այստեղ ենք և դուք ստիպված եք համակերպել այս փաստի հետ։ Սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է, նաև մեզ այստեղ գործողած քաղաքացիների ազգային ժողովը։ Ձեր սեփականությունը չէ, ծիծաղ։ Հարգելի ժողովուրդ, երկար ժամանակ բոյկոտել ենք նիստերը, որովհետև փողոցում էինք պայքարում այս իշխանության կործանարար քաղաքականության դեմ։ Հիմա փողոցում դադար է, ժամանակավոր, և մենք լիարժեք օգտագործելու ենք այս գործիքակազմը։ Մենք այստեղ ենք մեր օրակարգով։ Հովհան Վարդանյանը ելույթում ասում է, որ խորհրդանում են Հայաստանի ու Արցախի օրակարգով, և որ ընդդիմությունը եկել է խորհրդան, որպեսզի Հայաստանը չբռնի կործանման ճանապարհը։ Այսքանը ասաց Վարդանյանն ու արդեն հաջորդ պահին, երբ քննարկում էր պաշտպանության նախարարության կողմից զինվորականների ատեստավորմանը վերաբերող օրինագիծը, ընդդիմադիրները հեռացան։ Սա այն նախագիծն է, որը հավանական է արդեն կես տարի անց, ինչ որ եղանակ փոխի ազգային բանակում, բարձրացնի բանակայինների կրթական մակարդակը, բարելավի նրանց գիտելիքները, դարձնի ավելի հմուտ և այլն, ուցե ստիպի ինքնակատարելագործվել, դիմացը ստանալով ավելի բարձր աշխատավարձ։ Մի նախագիծ, որն ունի բազմաթիվ հարցեր և որոնք պիտի հնչեցվեին հենց ընդդիմության կողմից։ Բայց ցավալիորեն վերջիններս կրկին մի կողմ դրեցին նման առանցքային նախագծի վերաբերյալ առարկայական քննարկում կազմակերպելու հնարավորությունն ու հեռացան իշխանական խմբակցության ու կառավարության իրենց հավատարիմ անդամներին թողնելով միայնակ, կրկին թողնելով բոլորիս իշխանության կողմից ձևավորված միահեծան խորհրդարանի տրամաբանության հետ։
դժվար է հիմա հասկանալ նրանց, որոնք կվեն տվել նաև ընդդիմությանը, բայց չեմ պահանջում, որպեսզի վերջիններս ճնշեն իշխանությանը, քննադատեն իրացնելով քաղաքացու շնորհիվ ստացված քվեն։ Ստացվում է, որ ընդդիմությունը քվե է ստացել պարզապես իշխանության գալու համար, ոչ, ոչ թե իրեն ընտրած քաղաքացու մտահոգությունների ինստիտուտում բարձրաձայնելու, այլ սեփական քաղաքական օրակարգը սպասարկելու համար։ Կրկնում եմ, ես սա փաստում եմ ցավով, բայց ցավով չեմ փաստում, որ պաշտպանության նախարար Պապիկյանի զինվորականների ատեստավորման վերաբերող նախագծի քննարկմանը չկային իրական ընդդիմախոսներ։ Իդեպ լսենք, թե ինչ է ասում Պապիկյանի իր գործընկեր Ֆորենզդիներին ներկայացնելով առաջարկվող փաթեթը ու վերադառնանք տաղավար։ Պայմանագրային զինծառայության գրավչությունը շահագրգռվածությունը բարձրացնելու նպատակով անմիջականորեն մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ զբաղեցնող պայմանագրային զինվորական ծառայության սպայական, ենթասպայական և շարքային կազմերի զինծառայողների համար սահմանել հավելավճար և դրա հաշվարկումը պլանավորել այդ զինծառայողների կողմից ատեստավորում անցնելու հանգամանքով։ Նախագծերի համաձայն հավելավճար հաշվարկելու նպատակով անցկացվող ատեստավորմանը մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ ներկայում զբաղեցնող պայմանագրային զինծառայողները մասնակցելու են կամավոր։ Իդեպ ատեստավորմանը մասնակցելու տարբեր կարգեր կան, որոնց մանրուքների մեջ չենք խորանա։ Պապիկյանի բոլոր ելույթները տեղադրված են մեր YouTube-յան և Facebook-յան պաշտոնական հարթակներում, դրանց կարող եք ծանոթանալ առանձին։ Սակայն դառնալով առարկայական ու հիմնավոր քննադատություններին, որոնք պիտի հնչեին իշխանությունների հասցեին, մենք իրականում ստանում ենք իշխանական գործադիրների ու օրենսդիրների միմյանց գովելու տեսարաններ։ Կառավարության անդամները գալիս են ազգային ժողով, նախագիծ ներկայացնում, իսկ արդեն ազգային ժողովում նրանց սպասող քաղաքական թիմակից պատգամավորները ըստ էության հնչեցնում են պարզապես հարմար հարցեր, այնպիսիք, որոնց խորքում չկա ռացիոնալ քննադատություն, կառուցողական ընդդիմություն։ Լսենք։ Հիմնականն ենք դնում պրոֆեսիոնալ բանակի ստեղծման։ Եվ տարիներ շարունակ մենք խոսել ենք պրոֆեսիոնալ բանակի անհրաժեշտության մասին, բայց երբեմն հասկանալով, որ դա շատ լուրջ ռեսուրսներ է պահանջում և շրջադարձային բարեփոխումներ են պահանջում, որպեսզի մենք ունենանք այս պրոֆեսիոնալ բանակը, որևէ գործունք հայլեր այս ուղղությամբ չեն ձեռնարկվել։ Բայց փառք Աստծո, այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունի և այդ քաղաքական կամքը, և այդ ռեսուրսները այս ուղղությամբ գործուն և շրջադարձային քայլեր անելու։ Կրկնում եմ, չկա հնչող քննադատություն, չկան տեղին հարցադրումներ, չկան մեկնաբանություններ նախագծի վերաբերյալ, որոնք կարող են այն ավելի լավը դարձնել, կա պարզունակ իշխանական հիացմունք սեփական աշխատանքի նկատմամբ, իսկ որևէ մեկն իր աշխատանքը քննադատել իհարկե չի ցանկանա, դրա համար կա անդիմություն, դրա համար էլ հենց այսպես իշխանական պատգամավորները գործադիրի ներկայացուցիչների հետ ասում, խոսում, միմյանց զգովում ու հեռանում են։ Այն, որ իշխանությունների վարած քաղաքականությունը դժվար է մեկնաբանել, արդեն փաստ է, այն, որ շատերը չենք հասկանում, թե այս իշխանություններն ինչպիսի օրակարգով են առաջնորդվում, դա էլ անհայտ բան չէ։ Շատերն են հասկանում նաև, որ իշխանությունները չունեն հստակ ռազմավարություն, չեն սահմանում արտաքին քաղաքական կարմիր գծեր եւ այլն, սակայն այս իրավիճակի շտկման պատասխանատվությունն էլ ինստիտուցիոնալ մակարդակի վրա դրված է հենց ընդդիմության վրա, որը բալանսավորող ու իշխանություններին ուշքի բերող գործառույթ պիտի իրականացներ։ Պիտի, բայց չի իրականացնում։ Աղվան Վարդանյանն իր խոսքում նշեց, որ փողոցային պայքարը միաժամանակ դադարեցվել է, բայց այն վերսկսվելու է։ Այդ որն է պատճառը, որ այն դադարեցվել է։ Վերջին անհաջող հավաքը Ֆրանսիայի հրապարակում, որին եկան Ստեփանակերտի հանրահավաքին հավաքված մարդկանցից մի քանի անգամ ավելի քիչ քաղաքացիներ, թե իրապես ընդդիմությունը մտել է խորհրդարան Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի սպասումով։ Կրկնում են, որ սա հարցադրում է, ոչ թե պնդում, որին պիտի պատասխանեն իրենք ընդդիմադիրները, իսկ իշխանություններից մենք պատասխաններ այլևս չենք ակնկալում։